Ortega, qualora del, Astro Jovurte, Mira Svaza Bastelu, Basta Munchiore, Ce Astor, Terunaganore, Jegan Partalu de Roce, Iram Badun Barkev Neriamar, Aminor Vair, Shinor Neriamar, Partiroce, Shat Paneriamar, Bardaganek de Roce. Հարկտալու ամեն անգամ արիտները շատ են։ Անինչ որ ես խոսել էի, դարձյալ շարունակելու եմ, երևի մի քանի անգամ դեռ պիտի շարունակվի, մինչև որ տեսնենք վերջը ինչ կլինի։ Ուրեմն գրված է, որ առաջին Դիմոթեոս 3-րդ գլուխ 16 համարի մեջ մեծ է Աստված պաշտության խորհուրդը, ինչու է մեծ, որովհետև Աստված մարմնի մեջ հայտնվեցավ, Աստված մարմնի մեջ, մարմնով հայտնվեցավ, հոգիով արդարացավ, հրեշտակներին երևացավ, Հեթանոսներում քարոզվեցավ, աշխարի մեջ հավատացվեցավ ու փառքով համբարձավ ու Աստծո մեծության աջ կողմը նստավ։ Աստծո մեծության աջ կողմը նստավ, Իսուս ասեց, ես հաղթեցի իմ հորս հետ, նրա աթորը նստա։ Հորը աթորի գողքը, աջ կողմը, ուրիշ աթոր չկա, մեկ աթոր գա այնտեղ։ Հորս հետ նրա աթորը նստա և ասավ, այն որ գահաղթե, ինձի հետ իմ աթորս պիտի նստի։ Ուրեմն մենք Հիսուսի աթորի վրա ենք նստելու, եթե հաղթենք, Հիսուսն էլ հորը աթորի վրա նստեց, մեկ աթոր գա այնտեղ, ուրիշ աթոր չկա։ Փառք Աստծո, այդ առանձնաշնորհի մի համար, որ Տերը մեզի բարգևեց և շնորեց։ Ուրեմն, չասեք, որ ամեն անգամ նույն բաներն եմ ասում, նույն բաները պիտի ասեմ դարձյալ, պիտի գրգնեմ, տեսեք, թե Աստված ինչպիսի սեր շնորեց մեզի, որպեսի մենք Աստծո որդիներ գոչվենք։ Հենց դրա համար է, որ աշխար մեզի չի ճանաչում, որտև նրան էլ չի ճանաչեց։ Սիրելիներ, հիմա մենք Աստծո որդիներ ենք, սա մեր դիրքն է, հիմա մենք Աստծո որդիներ ենք, և դագավին հայտնի չէ, թե ինչ պիտի լինենք, բայց մի բան կա, գիտենք, գիտենք, ինչ գիտենք, երբ նա հայտնվի, նրա բես պիտի լինենք, Հիսուսի բես պիտի լինենք, Վասնզի Զանիկա պիտի դեսնենք, ինչպես որ է, և սա մեր դիրքն է, որդիական։ Հաջորդող համարները մեր վիճակն է, և ամեն ով, որ այս հույսը նրա վրա ունի, ինքը զինքը գմաքրե, ինչպես Անիկա մաքուր է։ Սա էլ մեր վիճակն է։ Ուրեմն սրա մասին էի խոսը ես, որ մենք Աստծո որդիներ ենք, և որպես Աստծո որդիներ երեք դասագարքի բաժանեցինք, և չորորդը Աստծո որդի մեծադարով գրվեց, որը ասեցինք Հիսուսին է վերաբերվում, բոլորը ընդհանրապես որդիներ են, բոլորս որդիներ ենք, ըստ դասագարքի ոմանք բեյբի են, ոմանք
չափահասեն հոգևոր կյանքի մեջ, առանց նկատի առնելու դարիները և մեկը կարող է բադայի դարիքով մեծ լինի, բայց դեր հոգևորավես երեխա լինի, բայց որդի է ինքը, բոլորը որդիներ են, հոյոս, բնագրի մեջ այդպես է գրված, հոյոս, հունար են, որդիներ են, բայց փոքրադարով են բոլորը, մեծադարով Հիսուսին է վերաբերվում, ինչպես որ եղբայրը գարտացել, որ դունին որդիս ես, ես այսօր քեզ ձնա, Հիսուս Աստծո որդին գոչվեց, հոյոս, Աստված այնպես սիրեց աշխարհը, մինչև իր միածին որդին տվավ, որպեսզի ամենով, որ նրան հավատա, չգործվի, ապավիտենական կյանք ունենա, Աստված իր որդին, դա է իմ սիրելի որդին ասեց, երկնքից վկայեց, որին հավանել եմ, ուրեմն Աստծո որդին, Հիսուս Քրիստոսը Աստծո որդին ամենա սխալ հասկացված անձնավորությունն է Հիսուսը երկրի վրա եղած բոլոր մարդկանցից։ Նա սխալ է հասկացված, նա գայթագղություն է, մարդկանց շատերը չեն հավատում, չեն հասկանում, չեն հավատում, է ասում են մարդ է, ինչպես կարող է Աստված լինել։ Մարդ կիրոջը մենք հավատում ենք Աստված մարմնով հայտնվեց, Հիսուս Աստված էր մարմնով հայտնվեց, ուրեմն Հիսուս սխալ է հասկացված, շատ եկեղեցիների կողմից, հավատացյալների ասենք կողմից, աշխարհի կողմից, Վասնզի Զանիկը էլ չջանցավ, Հիսուս ներկայանում է շատ անգամ որպես մարգար է, քրիստոնյաների մարգար են, դե ասում են նույն բանն է, ինչ տարբերություն, իսլամներինը Մոհամեդն է, քրիստոնյաներինը Քրիստոսն է և դարձյալ ընդկական գրոններ կան, Քրիշնա կա, Բուդդա կա, նա էլ իրանց աստվածն է, իրանց մարգարեն է և դասակարգում են Հիսուսը այդ աստիճանի, այդ լևելի վրա են դնում, շատ ափսոս, շատ ափսոս, Պարտիրոջը մենք հավատում ենք, չէ, մենք հավատում ենք այո Հիսուս, որքան որ հայրն հայր, ընդնմին և որդին որդի, այդպես է ասում հավատու հանգանակը եկեղեցի, Քրիստոս մեր Աստվածն է, մեր փրկիչն է, ուրեմն ես խոսեցի Հիսուսի Աստվածության մասին, հիշում եք, որոշ բաներ ասեցի Հիսուսի Աստվածության մասին, էլի մի քանի բաներ պիտի շարունակեմ այդ ուղղությամբ, որպեսզի մենք ավելի դեղյակ լինենք Հիսուսի Աստվածությանը, որովհետև նրա վրայով գրված բաներ կան, շատ անգամ գայթագղեցնում են մարդկանց, որովհետև չեն հասկանում իրենք, ասեցի ինչպես որ Հիսուսի կյանքի երեք շրջանները կա, անցյալ շրջանը, մարտեղության շրջանը և հարությունից հետո իր աստվածության շրջանը դարձել։ Եվ Պետրոս Բողոսարակյալը շատ հստակ է գրում նրան մասին, ասում է, որ ինչպես պիտի լինի, ինքը երկրի վրա եկավ, որպեսի Սատանայի գործերը քանդի ինքը և ինքը մինչև որ վերջացնի փրկության գործը, Աստծո աջ կողմը պիտի նստի և ինքը թագավորություն պիտի անի, մինչև որ բոլոր թշնամիները ոտքերի տակ դնեն, վերջի թշնամին մահն է, որ պիտի խափանե, հետո թագավորությունը պիտի հանձնե հորը, մինչև այնտեղ իր մարմնավոր միջին կյանքն է, թագավորությունը պիտի հանձնե հորը, Սատանայի ձեռքից պիտի վերցնի թագավորությունը,
հազար դարի մի թակավորի, փրկվածների գործը պիտի ավարտի, հետո թակավորությունը պիտի հանձնի հորը, որպեսի ասված լինի ամեն ամեն բանի մեջ. Ուրեմն իր միջին շրջանը մարտեղության շրջանն է. Հին ուղ գդագարանի մեջը իր մասին շատ բաներ կան գրված, որոնք աբակային պիտի գադարվեին իր մարտեղության շրջանին. Ու երբ որ մենք դա չենք հասկանում, տեսնում ենք, որ Իսուսի մարտեղության մասին հին գդագարանի մեջ գրված է, ասում են, ասված իրեն ստեղծեց ամեն բանից առաջ, վերջում էլ մնացած ստեղծագործությունը, դրա համար ասում են ինքը ստեղծվածների անդրանիկն է։ Շատ մեծ մոլորություն է սա։ Ուրեմն մենք տեսանք Հիսուս մարմնով հայտնվեցավ, կարևոր էր դա մեր փրկության համար։ Հիսուսին անհրաժեշտ էր մարդկային մարմին հագնել, մարդ դառնալ։ Եթե Հիսուսը մարդ չդառնար, մենք չէինք փրկվի, չէ՞։ Ով պիտի աներ մեր փրկության, միջնորդության գործը, ոչ մեկը։ Պետք է մեկը լիներ, որ վերևից իջներ, և ինքը աստվածային և ծանունդով էլ մարդկային բնություն ունենար, երկու բնություն, որպեսի մեզ կարողանար հաշտեցնել Աստծո հետ։ Եվ հիմա հորը աջ կողմը, երբ որ նստավ, ով ունենք մենք այնտեղ, Հիսուս Քրիստոս աստվածամարդը ունենք։ Փրկագործությունը կատարված վերջացավ։ Ուրեմն, մենք կարդացինք Ֆիլիպեցի թղթի երկրորդ գլխի մեջը, 6-7-8 համարները, որտեղից էլ սկսեցինք խոսել Քրիստոսի աստվածության և մարտեղության մասին։ Ձեր մեջ եղող ամեն մեկին այս եմ ասում, առաքյալը, որ նույն միտքը ունենաք, ինչ որ Քրիստոսի մեջ էր, միևնույն միտքը ունեցեք, որ Քրիստոսի մեջ էր, ինչ էր նրա մտքի մեջինը, որ ինքը Աստծո գերբարանքը ունենալով հապշտակություն չսեմեց Աստծուն հավասար լինելը։ Ինքը Աստված էր, Աստծո գերբարանքը ուներ, բայց մարդացավ, իր մտքինը սա էր, իր առջև եղած ուրախության համար մահը հանձնարավ, ամոթը արամարեց։ Ուրեմն Աստծո գերբարանք ունենալով հապշտակություն չսեմեց Աստծուն հավասար լինելը, մի գոմ թողեց իր փառքը և ինքը անձը ունայնացրեց, դդարգվեց ինքը և ծառայի գերբարանք առավ։ Հիսուս Աստծո ծառան եղավ, հորը ծառան էր ինքը։ Մի քանի բաներ խոսենք Հիսուսի ծառայության մասին և տեսնենք, որ նա իսկապես ծառայի գերբարանք առավ և հորը գամքը գադարեց, հորը հաջեցրեց և մեզ էլ օրինակ թողեց, որպեսզի մենք էլ այդ օրինակին հետևենք։ Սաղմոս 40-րդ գլխի 6 համարի մեջը այսպես ենք կարդում, Սաղմոս 40-ի 6-ը. Զոհի ու ընձայի չհավնեցար, հավա իմ ագանչներս բացիր։ Ողջագեզի ու մեղքի պատարակի չհավնեցիր, այն ժամանակսի ահա գուկամ ես գուկամ կդնելու, գերքի դոմսի մեջ ինձի համար գրված է։ Ուրեմն զոհի ու ընձայի չհավնեցար, հաբա իմ ագանչներս բացիր։ Ագանչներս բացիրը ըստ բնագրի ծագեցիր է, ագանչներս ծագեցիր։ Գիտենք, շատ անգամ ասել ենք, գիտեք, որ հին գիտակարանի ժամանակ, երբ որ մեկը
աղկադանում էր ինք իրեն, ձախում էր ձարայության, 7 տարի պետք է բահեր այդ տերը, 7 տարի հետո պիտի արձակեր, բայց եթե ձարան սիրեր դիրոչը և ասեր, որ ես ուզում եմ ձարայել քեզի, ագանջը պիտի բացեր, հերյունով պիտի ձագեին, և ինքը պիտի լիներ նրա ձարան։ Եվ ընդհանրապես ձարավարը ին գդագրանի մեջ, որպես մնագիրը հունարենից թարգմանված դուլու է, որը հայերենի մեջ ստրուկ կլինի, երբ ասում ենք ձարը, ստրուկ ենք հասկանում, ստրուկ ինչի, ինչ տարբերություն ստրուկը ձարայից, ստրուկը ինքը իր անձնական գամքը չունի, ոչ ընտանիք ունի, ոչ ծրագիր ունի, ոչ մի բան չունի, ծրագիր չունի ինքը, ինքը իր դերոչը հանձնված մեկն է, իր դերը ինչպես ուզի այնպես կվայլի, կվարվի նրա հետ, բայց դուլուին ուրիշ խոսքն էլ գա, դուլուս սա էլ դերոչը ձարան է, ազադացյալ ձարան է, այսինքն Բողոս Սարակյալ ասում է, որ ես դերոչը ձարան եմ ասում է, բնագրի մեջ դուլուս է գրված, որը Քրիստոսի ազադացյալն է, այսինքն այլևս իր գամքու չունեցող ստրուկ չէ ինքը, տարբերությունը շատ մեծ է, ինքը ձարա է, ազադացյալ ձարան է, դերը ազադել է իրեն, գնացել է ասենք թե ինչպես որ սովորություն գար, ստրուկների շուգայից, աղորազո, բնագրի մեջ աղորազոն է, էքստրա աղորազո, այսինքն գնել է ինքը, ստրուկների շուգայից գնել է ինքը ու ազատ է թողել, ինչպես որ Պողոս Առաքյալին, առաքյալներին մեզ էլ սատանայի ստրկությունից մեզ ազատեց, մեզի ազատ է թողել, բայց հիմա մենք ասում ենք, որ մեր դերը գսիրենք մենք և դարնում ենք դերոչը ազատացյալ ձարան, այդպես չի, չեք սիրում Հիսուսին, որ նրա ազատացյալն եք, նրա ձարաներն եք, դուք աղախիններն եք, բարք դերոչը։ Ուրեմն, Հիսուսի համար գրված է, զոհ ունձա չուզեցիր, չհավնեցար, հապա իմ ագանչներս բացիր, ագանչներս բացավ, ծագեց։ Ուրիշ մի համար գարթանք դարձյալ, Եսայի 54 համարը, Եսայի 54-ը, Դեր Եհովա ինձի իմաստուններու լեզու տվավ, որպեսի հոգնածին խոսքով օգնել գիտնամ, ամեն արդոզիս կարտնցն է, անիկա իմ ագանջս կարտնցն է, որպեսի աշակերտներու պես լսեմ, Դեր Եհովա իմ ագանջս բացավ, նույն խոսքն է, Եբրայերեն բնագրի մեջը հերյունով ձագելն է, իմ ագանջս, Դեր Եհովա իմ ագանջս բացավ, ու ես անհնազանդ չեղա, ետ չդարձա, իմ գրնակս զարնողներուն և այդերս պետողներուն դվի, իմ երեսս նախադինքեն ու թուքեն չձացկեցի, բայց Դեր Եհովա ինձի գոգնե, անոր համար ամոտաբարդ պիտի չլամ, անոր համար իմ երեսս գայլախազի բեսրի, ամոտը արամարեց, մահը հանձն արավ, ու գիտեմ, որ պիտի չամուշնամ, իս արտարացնողը մոտ է, ուրեմն Դեր Եհովա իմ ագանջս բացավ, դերոչը ձարան եղավ ինքը, դերոչը ձարան, Եսայի 52 13 համարը գարտամ դարձյալ, Եսայի 52 13 համարը, ասված այսպես է ասում, ահա իմ ձարաս հաջողություն պիտի գտնե, և պիտի մեծնա ու պիտի բարձրանա ու խիստ պիտի փառավորվի, ինչպես շատերը անոր վրա ապշեցան, անոր երեսին մարդու երեսեն ու գերբարանքին
մարդու որդիներեն ավելի ավրված լալուն համար։ Այնպես շատ ազգերը պիտի զարմացնե, թագավորները անոր առջև իրենց բերանը պիտի կոցեն, վասնզի իրենց չպատմվածը պիտի դեսնեն ու իրենց չլսածը պիտի իմանան։ Ուրեմն դերոջը ձարան, հաջողություն պիտի գտնե։ Հաջորդ գլուխը Եսայ 53-ը 12-11 համարը։ Իմ արդար ձարաս իր գիտությունովը շատերը պիտի արդարացնե, դերոջը ձարան, բազում դեղեր գրված են, մանավանդ Եսայի մարգարեության մեջ, Հիսուս հանդես է գալիս որպես դերոջը ձարան, Եհովայի ձարան։ Եվ Աստված ասում է նրա համար, իր գիտությունովը շատերը պիտի արդարացնե, քանզի անոնց աներունությունները ինք պիտի գրե, ասոր համար մեծերուն հետ բաժին պիտի դամանոր, և հզորներուն հետ ավարեն բաժին պիտի առնե, քանզի իր անձը մահվան մատնեց, ու հանցավորներու հետ ծեփվեցավ, ու շատերու մեղքերը վերցուց, ու հանցավորներուն համար միջնորդություն արավ։ Եթե Հիսուս մարմնով չհայտնվեր, ո՞վ պիտի աներ այդ միջնորդությունը։ Բայց դերոջը ձարան, որ ինքը Աստծո գերբարանքը ունենալով ձարայի գերբարանք արավ։ Եսայի 2-րդ համարը 53-ի, անիկա գերբարանք կամ վայելչություն չուներ, որ անոր նայինք, ոչ էլ այնպիսի երևույթը, որ անգե ախորժեինք։ Գայթագղություն եղավ դերոջը ձարան։ Անիկա գերբարանք կամ վայելչություն չուներ, որտև ինքը ձարայի գերբարանք արավ։ Չհավատացին, որ ինքը Մեսիան է։ Այս ուղղությամբ մի համար էլ գարտամ, ինչ որ ծարայի գերբարանք առավ, ականջս ծագեցիր, ասեց։ Երբ որ եղբայրը գարտաց, ճիշտ այդտեղից, Եբրայեցիս 10:5 համարը, անոր համար իր աշխարը մտնելու ադենը գսե, զոհ ու ընձա չուզեցիր դուն, հաբա ինձի մարմին մը պատրաստեցիր, ողջագեզներ ու մեղքի պատարակներու չհավնեցար, այն ադեն ասի, ահա գուքամ ես, գրքի դոմսի մեջ ինձի համար գրված է։ Որտեղ էր այդ գրքի դոմսը, Սաղմոսը որտեղ որ գարտացինք, այնտեղ էր գրված, չէ՞, որ զողունդը չուզեցիր, բայց իմ ագանջը սպացիր, այդպես էր գրված, իմ ագանջը սպացիր։ Առաքյալը այդտեղից էր օրինակ վերցրել և ասում էր, անոր համար զողունդը չուզեցիր դուն, հաբա ինձի մարմին մը պատրաստեցիր, Բողոս առաքյալը այստեղ ագանջը ծագեցիր փոխարեն, մարմին մը պատրաստեցիր գրեց, որդև իմաստի մեջը նույնն է, ագանջը ծագեցիր, գամ մարմին մը պատրաստեցիր, ասված Հիսուսի մարմինը պատրաստեց, կույսից ծնված, որպեսի այդ մարմինը Հիսուսին հորը ձարան լինի, ուրեմն իր ագանջը ծակված է, մարմինը պատրաստվեց, ագանջը ծակվեց, որպես հորը ձարան, զող ընձա չուզեցիր, հաբա մարմին մը պատրաստեցիր, ագանջը ծագեցիր, ողջագեզներու մեղքի պատարակներու չհավնեցար, այն ադեն ասի, ահա գուքամ ես, ինձի համար գրված է, կու գամքը դնելու, ով Աստված։ Եվ ինչ էր Աստծո գամքը, իր ձարան, պիտի գնար մարդկությունը փրկելու համար,
Աստված այնպես սիրեց աշխարը, մինչև ձարա եղող իր որդին ղրգեց, որպեսի ամեն ով որ նրան հավատա չգործվի, հավիտենական կյանք ունենա։ Դերոջը ձարեն։ Քրիստոս իր անձին բարդադրեց։ Ուրիշ մեկը չբարդադրեց։ Ինքը իրեն բարդադրեց։ Խոնարվելու մինչև խաչի անարգ մահվան հնազանդելու։ Այդ աստիճան, որպես Տերոջը ձարան, հորը կամքը կատարելու համար։ Ես մի օրինակ կարդամ դարձյալ, Հովաննու ավետարանից 13-րդ գլուխն է, Հովաննու ավետարանից 12 գլուխը, 13 գլուխը, 15 համարը, գիտեք այդ բանի ժամանակ, զադիկի ժամանակ, երբ որ ընթրիքը պիտի ուտեին, այնտեղ ինչ եղավ, մենակ Հովաննու առաքյալն է գրում իր ավետարանի մեջը, Հիսուս սեղանից ելավ, մեջքը սրբիչ մը պատեց և ջուրը առավ, ես սկսավ աշակերտների ոտքերը լվալ, ու այդ սրբիչով էլ ոտքերը սրբեց, հետո ասավ, որ գիտեք ինչ արի ձեզի, գիտեք ձեզի ինչ արի, դուք ինձ վարդապետ ու դեր կգոչեք և աղեք կսեք, վասնզի այնպես եմ, հապա եթե ես դերս ու վարդապետս ձեր ոտքերը լվացի, պետք է, որ դու կալ իրարու ոտքերը լվակ, վասնզի ձեզի օրինակ մը դվի, որպես ինչպես ես ձեզի երի, դու կալ ընեք։ Հիսուս խոնարհության օրինակ տվավ աշակերտներին, որպես ինչը մեծ համադին, որտև չէին հասկանում, մտածում են, ով մեծ պիտի լինի մեր մեջ։ Եվ Հիսուս խոնարհության օրինակը տվավ իրենց ոտքերը լվալով, ինչպես ես դերս, այդպես չեմ ասավ դերս և վարդապետս, այո այդպես, դուք էլ ասավ նույնպես իրարու ոտքերը պիտի լվակ, իմ նման օրինակ պիտի առնեք, ձեր անձերը պիտի խոնարեցնեք, ով որ ուզում է առաջին լինի, թող վերջինը լինի, ձեր անձերը խոնարեցրեք, իրարու ոտքեր լվացեք, իմա եկեղեցիներ կան, որ դա որպես սերեմոնի են անում, բայց դա որպես ձեզ չասեց Հիսուս, որ անեք, ապա խոնարհության օրինակ մը տվավ իրենց, որպես իրենք էլ նույն բանը անեն, այդպես խոնարվեն մեկը մյուսին ձարաներ լինեն, միայն անձերնիտ շահը մի մտածեք ասավ, հապա ամեն մեկը իր ընկերին ընալ, ուրիշ մի համար էլ գա ձեզի կարդամ, այնտեղ ասով կիտցանք Քրիստոսի սերը, որ անիգա իր գյանքը մեզի համար տվավ, մենք ալ բարդավոր ենք մեր եղբայրներուն համար դնել մեր կյանքը։ Տեսնում եք, առաջին թուղթ Հովաննու 3-րդ գլուխ 16 համարն է, ասով գիտցան Քրիստոսի սերը, որ անիգա իր կյանքը մեզի համար տվավ, մենք ալ բարդավոր ենք մեր եղբայրներուն համար մեր կյանքը դնել, իրարու ձարայություն արեք, Պողոս առաքյալն է ասում Թեսաղոնիկեցին թղթի մեջ, իրարու ձարայություն արեք և այս ձևով Քրիստոսի օրենքը գադարեք, իմ խոսքը սպահեցեք, որ ասում է այդ է, մեկս մեկ սիրեք, Հովաննու առաքյալը միայն դա է ասում, մեկս մեկ սիրեք, այդ է ասում, ուրեմն այդ է մենք Քրիստոսից սովորենք, ինչպես օրինքը խոնարվեց, ծարայի գերբարանք առավ և գերբարանքով մարդու պես կտնվեցավ, գերբարանքով մարդու պես կտնվեցավ,
Հիսուս թույլ տվեց իրեն սպանելու մեր փրկության համար։ Ես այս դեղից եսի դարձյալ գարտացել էի, հիմա էլի պիտի գարտամ այնտեղ։ Հովաննու ավետարանի 10-րդ գլուխն է, անոր համար իմ հայրս կսիրե ինձ, որ ես իմ կյանքս կդնեմ, որպեսի նորեն արդեմ զանիգա։ Մեկը չէ անել զանիգա ինձ մե, հավա ես կդնեմ զանիգա ինքիր մեզ, իշխանություն ունիմ զանիգա դնելու և իշխանություն ունիմ զանիգա նորեն ետ արնելու։ Մենք ասել ենք չէ, գրքերի մեջ էլ գրված, ով սպանեց Հիսուսին, ով կարող էր սպանել Հիսուսին, նա որ կյանքն է, հնարավոր չի, որ մեկը Հիսուսին սպաններ, բայց Հիսուս ասում է, անոր համար հայրս կսիրեզ իս, որ ես իմ կյանքս կդնեմ, որպեսի նորեն արնեմ կյանքս, մեկը չի աներ, իմ կյանքս ինձ մե, հավա ես կդնեմ իմ կյանքս ինձ մե, ես իշխանություն ունիմ կյանքս տնելու, իշխանություն ունիմ նրան ետ արնելու, այս պատվերը իմ օր մեզ արի, ուրեմն Հիսուս ոչ թե մահը հալածում էր Հիսուսին, Հիսուս մահվան էր հալածում և բռնեց, Հիսուս մահվան բռնեց, և թույլ տվավ, որպեսզի սպանեն իրեն։ Իր առջև եղած ուրախության համար մահը հանձն առավ, ամոթը արամարեց։ Ուրեմն Հիսուսի մեկը չէր կարող սպանել, ինք իր կողմից դրավ, իր կյանքը դնելու համար եկավ։ Ես այն այսպես է գրում 53:12 համարը, իմ արդար ձարաս անոր համար մեծերուն հետ բաժին պիտի դամ անոր և հզորներուն հետ ավարեն բաժին պիտի արնե, քանզի իր անձը մահվան մատնեց, իր անձը մահվան մատնեց, սրա մասին էլ էի խոսել ես, տագը երբեմն որ գարտում եք, տագը աստխանիշով, տարբեր նշաններով գրված է, որ բնագրի մեջ մի քիչ տարբեր է, բայց այստեղ տարբեր է գրված։ Օրինակ, այնտեղ, որ մենք կարտացինք, Եսայի 52-ի վերջավորությանը գարտամ ձեզ օրինակի համար։ Անոր երեսի մարդու երեսեն ու գերբարանքին մարդու որդիներեն ավելի ավրված զլալուն համար գայթակղվում են։ Այնպես շատ ազգեր պիտի զարմացն է։ Հիմա զարմացն է, դագը նշան է գրված։ Ինչ է գրված, գրված է սրսկե։ Զարմացն է, սրսկ է, ամենև ինչի բրնում գարձես իրար, չէ։ Պիտի զարմացն է, շատ ազգեր պիտի զարմացն է, կամ տակը գրված է, սրսկ է։ Այս սրսկել էլ իր կավությունն է խորհրդանշում, որ Հիսուս պիտի կավություն աներ, իր արյան սրսկումով, ուրեմն տակը բաներ կան գրված, երբեմն ուշադրություն պիտի դարձնենք։ Եսայի 53:12-ը ասեցինք, քանզի իր անձը մահվան մատնեց, դագը գրված է, իր անձը մահվան թափեց,
Մահվան մատնեց, իր անձը մահվան թափեց։ Ըստ բնագրի թափեց, դագը եբրայերեն ռահ բառն է, թափեց, որը նաև նշանակում է դվավ, իր անձը դվավ, մեզ համար դվավ։ Այս բառն ունի շատ տարբեր ոմանիշներ, թափել, հոսել, մերկ լինել, դադարգվել, անպաշտպան մնալ, մերգանալ, ցուցադրվել և այլն։ Այս բոլոր բարերը ոմանիշներ են, իր անձը մահվան թափեց։ Սաղմոս 22:14 համարը, որը Քրիստոսի խաչելության բանը, չէ, Սաղմոսն է, որ ձերքերս, ոտքերս ծագեցին, ծարավեի տույն խմծուցին և այլն, այդ Սաղմոսի մեջ է գրված, գրված է, ջուրի պես թափվեցա, այս թափվեցա բարը նույն բարն է, ռահ բարն է, առահ բարն է, մատնեց, թափեց, ջուրի պես թափվեցա, թափվել, Հիսուս թափվեց, ջուրի պես թափվեց, դադարգվեց, մերգացավ, անձը ունայնացուց, իրեն բան չմնաց, ինքը մեզ համար աղկատ եղավ, չէ, որպեսի մենք հարստանանք։ Եվ նրանք, որ երբեմն Հիսուսի հետևից ուզում էին հետևել, որպեսի բաշտում մգրավեն և այլն, և Հիսուս իրենց մի խոսքով ճամպը էր դնում, ասում էր, որ աղվեսները որչեր ունեն, երկինքի թերչունները բույն ունեն, բայց որդի մարդոն դեղ չունի գլուխը դնելու, դեղ չունի, գլուխը դնելու դեղ չունի, երկրի վրա աղկան էր ինքը, մեզ համար աղկանացավ, իր ասվածային պարկից մերգացավ ինքը։ Նա գերբարանքով մարդու պես գտնվեցավ, ծարայի գերբարանք առավ և մարդու գերբարանք առավ ու մարդու պես գտնվեցավ, մարդու պես վարվեց, մարդու պես ապրեց, մարդու պես սովածացավ, գերավ, գշտացավ, անոթեցավ, լացավ, ուրախացավ, երկեց, տխրեց, վշտացավ, հալածվեց, ինչ որ մարդկանց մեջ կադարվեց առանց մեղքի։ Այդ բոլորին ինքը մասնագից եղավ, մարդու պես գտնվեց, մարդու պես ապրեց։ Եվ որ ասեց, որ ես ու հայրը մեկ ենք, քարեր վերցուցին, որպեսի քարգոծեն, ասեց, որ լավ գործի համար եք ինձ քարգոծում, ասեցին, լավ գործի համար չենք քարգոծում, քանի որ դու որ մարդ ես, քեզի Աստծո դեղ ես տնում, այ դրա համար, որտև Հիսուս ասեց, ես և հայրը մեկ ենք։ Ուրեմն շատ անգամ անուղագի ձևով Հիսուս ասում էր, ցույց էր տալիս, որ ինքը Մեսիան է, Աստծո որդին է հայտնված, բայց ուզում էին քարգոծել, երբ որ գնաց իր երկիրը, Նազարետ գնաց, մտավ սինագոգը, որպեսի այնտեղ բինի գարտար և իրեն դվին Եսայի, Մարկարեի գիրքը, ելավ գարտար, Տեր Եհովայի հոգին իմ վրա սեդերը ինձ օձեց և խրգեց և այլն բան, բոլորը բորբոքվեցին, իրար էին բանանում, թե ես ինչ է խոսում, որտև այդ խոսքերով ցույց էր տալիս Հիսուս, որ ինքը Աստված է, և ուզեցին գահավեշ դեղից ժայրի ցած կցել Հիսուսին, որ մեսի մահանա այնտեղ։ Ուրեմն Հիսուս ինքը մարդու պես գտնվեց, բայց երբ որ մարդու պես գտնվեց, երկնքի մեջ եղած իր դիրքը չփոխվեց, այս է, նույն Աստվածն է, ինչպես որ երկնքից եկավ, միայն որ ինքը բարդադրեց ինքը իր վրա, որպես մարդու պես պիտի ապրի ինքը,
ձարայի գերբարանք պիտի արդի, ձարայի մեզ պիտի ապրի, այս էր, ով կարող էր անել դա, ինքը հոժարեց իր հորը գամքը կատարել, Քրիստոս դեր հավասար էր հորը հետ, նույնիսկ երբ ինքը մերնում էր խաչի վրա, մեզ համար մերնողը Աստված էր, Եհովան էր մեզի համար մերնողը, որդև ինքը և Քրիստոս նույնն են։ Հիսուս որպես մարդ, մարդու պես ապրեց, մարդու գերբարանք արավ, փորձարու եղավ ինքը, ինքը փորձարու եղավ այն բոլոր զգացողություններին, որոնք կան մարդու մարմնի մեջ։ Մենք ինչ ունենք մեր մարմինի մեջ, մեր մարդկորեն։ Այդ բոլորին մասնագից է հավինքը։ Եպրայցիս 5-8-ը, եվ որ գարտած վարդան եղբայրը, թեպետև ինքը որդի է, բայց իր չարչարանքներ են, հնազանդություն սորվեցավ ու կադարվեցավ բոլոր իրեն հնազանդողներուն հավիտենական պրգության բատճար եղավ։ Ուրեմն, չորսի 15-ը գարտամ, Եբրայցի ստեղտից, կանձի ոչ թե այնպիսի քահանայբետ ունենք, որ կարող չլա մեր դեգարություններուն կարագից լալ, ապա ինք ամեն երբ փորձը առանց է մեզի նման, բայց առանց մեղքի, ինքը ամեն երբ, մենք ինչպես ենք ապրում երկրի վրա, այն ժամանակ ինչպես էին ապրում, այդ ձևի ապրեց ինքը, նրանց հետ լացեց, նրանց հետ ուրախացավ, դարաբեց նրանց հետ, մարդուպես գտնվեցավ Հիսուս։ Եվ Եբրայցիս 2-րդ գլուխ 13-15 համարների մեջ գրված է, որովհետև որդիները մարմինին ու արյունին հաղորդ եղան, հաղորդություն սեղանը չի սա, մարմինի և արյունը, որովհետև իրենք մարմինին և արյունին, մենք Հիսուսի մարմնի անդամները եղանք, չէ, մենք իր արյան ստարասկումին մասնագից եղանք, մարմինին և արյունին հաղորդ եղանք, նմանապես ինքն էլ մեզի բաժանորդ եղավ, այսինքն մեր բերը վերցրեց, մեզի հետ լացեց, մեզի հետ ուրախացավ, այնպես մեզի հետ առօրյա կյանքում ինչպես էին ապրում մարդիկ, այնպես ապրեց Հիսուս։ Եվ որդիները մարմինին արյունին հաղորդ եղան, ինքնալ նմանապես նրանց բաժանորդ եղավ, որպեսի իր մահովը պճացնե զանեգա, որ մահվան իշխանություն ունի, այսինքն ես սադանան և ազադես զանոնք, որ մահվան վախով միչ ծարայության մեջ կաբրին։ Հիսուսի միջնորդությունը։ Հիսուսի մարմնի զգացումները երբեք արգել չեղան իրեն խաչին գնալու ճանապարհից շեղվելու, քանի որ մարդկային զգացումներ ուներ ինքը, այդ մարդկային կողմը եղած իր կյանքը, երբեք արգել չեղան Հիսուսի խաչի ճանապարհից շեղվելու, որտեղ գիտեք շատերը
Այդտեղ բան մգա, որ սխալ են ասկարում, չգիտեմ։ Մեկին էի լսում քարոզ էր անում և վարդապետական բաներ էր քարոզում և եկավ հասավ այնտեղը, որտեղ որ գրված էր, եթե գարելի է այս գավաթը անցուր ինձ մե, մարդը չգիտեր այդտեղը, բան մնել չասեց, վրայից անցավ հաջորդ գնաց, բայց եթե մենք կարդում ենք Մարգոսի ավետարանը, կարդամ ձեզի Մարգոսի ավետարանը, Մարգոսի ավետարանը վերջի գլուխը, Մարգոսի 14:35-ը, Իսուս գնաց Գեցեմանի աղոթելու չէ, աշակերտների հետ, ու մի քիչ մը առաջ երթելով իր երեսի վրա գետին է ինգավ և աղոթ գրավ, որ եթե գարելի է այն ժամը իր մի անցնի, մյուս ավետարանների մեջ այսպես գրված չի, եթե գարելի է այս գավաթը անցնի, Եվ մարդիկ կայթագրվում են, գարձում են, որ Իսուս խաչի ճանապարհից ուզում է շեղվել, գարձեստե, բայց ոչ, ինքը խաչվելու համար էր եկել արդեն, բայց ինչ էր, Սատանան ֆիլմի մեջ էլ կա, ցույցադրել չէ, Սատանան անընդհատ հետապնդում էր իրեն, որպեսզի ինքը մահանա, բայց խաչի վրա չմահանա, Այդտեղ Բիղադոսի, որտեղ քարահայտակը գար, ձեզում էին Իսուսին, չէ, այնտեղ նրանց բաներ անում, որ այնպես ձեզեք, որ մեռնի, այստեղ մեռնի, որտեղ չհասնի Գողկոտա։ Հիսուսի մահվան տեղը որոշված էր, Գողկոտայի վրա պիտի մեռներ ինքը, ուրիշտեղ չէր կարող։ Եվ Սատանան զորավոր հարձակվել էր իր վրա։ Եվ ինչ էր անում, Եվ ինքը սկսեց վշտանալ և դակնաբել և այլն։ Եվ ճնշումը այնքան մեծ էր, որ քիչ էր մնում, որ այնտեղ ինքը չի գրում, բայց Ղուկասի ավետարանի մեջ է գրված, որ այնքան զորավոր էր ճնշումը, որ ասում է, իր քրդինքները արյան գաթիլների պես էր, որով Ղուկաս, որ բժիշկ էր ինքը, ինքը պատկերացնում է, որ Հիսուսի ճնշումը այնքան բարձր էր, զորավոր էր, որ սիրտը սկսել էր արդեն ջաքել, և վախենում էր, որ ինքը այնտեղ պիտի մեռնի, և պիտի չհասնի Գողկոտա։ Բայց Հիսուս չշեղվեց ճանապարհից, նա աղոթում էր, որ Աստված ուշ կարողություն դա, որպեսի ինքը մինչև Գողկոտա հասնի։ Եվ մենք տեսանք, որ հրեշտակ մի եկավ և գզորացներ զանիկա։ Եվ լսվեցավ, այդտեղը գարտամ ես ձեզի, Եբրայեցի 5-րդ գլուխն է, որ իր մարմինին օրերը սաստիկ կոչումով ու արցունքով աղոտք աղաչանք մատուց անոր, որ կարող է զինքը մահվան է ազատել, բողոսարակալը չի գրում իրա մարմնավոր մահվան համար, որ ինչ-որ ձևով պիտի մեռներ, այլ բողոսարակալը գրում է, որ ինքը Մահվան աստիճան ճնշման դակ էր և աղոտք էր անում, աղոտք, աղաչանք, արցունքով, դարաբանքով ու լսվեցավ իր
աստղանիշը գա, բարեբաշտությանը պատճառով, դագը գրված է երկյուղին ազատվելով, երկյուղում էր, տակնովում էր Հիսուս, որ չլվա, որ այնդեղ մերնի, մարմինը դգարանա ու մերնի այնդեղ, եվ լսվեցավ, թեպետև ինքը որդի է, բացի չարչարանքեն հնազանդություն սորվեցավ, ու երբ կատարվեցավ, բոլոր իրեն հնազանդողներուն հավիտենական պրկության պատճար եղավ, ուրեմն լսվեցավ, եվ մինչև Գողգոտա ասավ այն զորությունով, որ Աստված իրեն տվավ. Հիսուսի մարմնի զգացումները երբեք արգել չեղան իրեն խաչին գնալու ճանապարհի շեղվելու. Այդ ժամանակ նա լեցուն Աստված էր և իր փառքը թողեց, որպեսզի ամբողջացնի փրկության ծրագիրը հորը կամքը կատարելով. Այսպես Քրիստոս նույնն է ասում է Առաքյալը երեկ այսօր և հավիգյանը. Այսքանով վերջացնենք մեր այսօրվա սերդողությունը Քրիստոսի մարտեղության և Աստվածության վրա. Հավանաբար ես ձեզ հետ մի անգամ էլ կխոսեմ և հետո կանցնեմ առաջ. Այդքանը.